Ողջույն լրատվական ռադիոյի եթերում աշխատանքն է սկսում Հայաստան մեծ վերագործարկում հաղորդաշարը։ Սա ազգային ժողովի падգամավոր Վարազդատ Կարապետյանի հեղինակային հաղորդաշարն է։ Բարև ձեզ, պարոն Կարապետյան։ Երկրորդ խոսափողի մոտ ես Սաթեն Միքայելյանս։ Մենք այսօր խոսելու ենք տնտեսագիտական կրթության մասին։ Մասնավորապես մեզ հատկացված եթերաժամանակի ընթացքում պարոն Կարապետյանը կպատմի, թե ինչու է անարդյունավետ գործում համալսարաններն, մասնավորապես տնտեսագիտական համալսարանը, բայց առհասարակ համալսարանները, որոնք բարձագույն ուսումնական հաստատությունները, որոնք պատրաստում են տնտեսագետներ, ինչն է այնտեղ սխալ աշխատում և ինչ պետք է փոխել, ինչպես պետք է ձևափոխել մեր կրթական համակարգը, որպեսզի այդ համալսարաններում սովորող մասնագետներն իրականում դառնան որակյալ, լինեն տնտեսագետ ու օգտակար լինեն պետությանը ու մեր տնտեսությանը։ Եվ այսպես ինչ խնդիրներ կան, ինչում են թերանում այդ տնտեսագետներ պատրաստող մեր բարձագույն ուսումնական հաստատությունները։ Մեր կրթական հաստատությունները հիմա ի վիճակի են այդ կրթությունը տրամադրել, և ինչը պետք է փոխվի, որպեսզի մենք տրամադրենք այն կրթությունը, ինչը պետք է Հայաստանի։ Կրկին, եթե նայում ենք Հայաստանի հեռանկարին, տեսնելով այնտեղ կրթական նոր տեխնոլոգիաներ, առողջապահական տեխնոլոգիաներ, բարձր տեխնոլոգիաներ և ինֆորմացիոն ու նաև բնապահպանություն մեծամասշտաբ և ջուրը որպես հիմնական ռեսուրս, մենք պետք է տեսնենք, թե տնտեսությունը, որպես այդ ամբողջ համակարգի հիմնական կրողը, ինչ տեսակի մարդկային ունակությունների կարիք ունի, և ինչպես պետք է մեր կրթական համակարգը այդ ունակությունները տա։ Եթե նայենք, կրկին խոսենք մասնագիտություններից, հիմա երեխաների համար շատ դժվար է մասնագիտություն ընտրելը, որտեղ իրենք չեն տեսնում հեռանկարը։ Իրենք չեն տեսնում և սկսում են կենտրոնանալ այսօրվա գոյություն ունեցող պրոցեսների վրա, դրա համար իրենց կրթությունը ավելի բարդ է դառնում։ Իրենք եթե անգամ հիմա մասնագիտությունները ընտրեն, այդ մասնագիտությունները, երբ որ իրենք ավարտեն կրթությունը, այլևս պետք չեն լինի։ Մեծամասամբ, մոտ 80%-ով այս պնդումը ճիշտ է։ Հետևաբար պետք է մտածենք, ինչպիսին լինի կրթությունը, որ մարդը ավարտելով այդ կրթությունը կարողանա օգտակար լինել, կարողանա արժեք ստեղծել։ Վերջի վերջո հանգում ենք մի շարք կարևոր կետերի։ Առաջինը, ամենակարևորը, մարդուն պետք է սովորեցնենք ստեղծագործել, այսինքն մարդը պետք է ազատ լինի և կարողանա ազատ ստեղծել, սա ամենակարևոր հայտանիշն է։ Երկրորդը, մարդ պետք է կարողանա գործընթացները կառավարել, հաշվի առնելով, որ մենք ապրում ենք բարդ համակարգի մեջ և համակարգի մնացած խաղացողների վարքագիծը կանխատեսելի չէ։ Այսինքն բազմաթիվ խաղացողներ կան, մենք չենք կարող կանխատեսել իրենց վարքագիծը, մենք որպես տնտեսվարող մտնում ենք այդ խաղացողներից մեկն ենք դառնում, և պետք է կողմնորոշվենք այս իրավիճակում ու փորձենք արժեք ստեղծել։ Խնդիրը այդքան մրցակցությունն էլ չի, ինչքան արժեք ստեղծելու գաղափարը։ Այսինքն 100,000-ների մեջ ես էլ եմ փորձում արժեք ստեղծել, ստեղ արդեն մրցակցում են ոչ թե մարդիկ, այլ ստեղծած արժեքները։ Հիմա առաջնային, տեսեք, կրթական ցանկացած մոդուլ, որ մշակվում է նպատակից ելնելով, այսինքն մենք ո՞րն ենք դնում նպատակը տնտեսագիտական կրթության Հայաստանում։ Եթե դնում ենք հիմա, եթե նայենք ինչ նպատակ է դրված, ցավոք սրտի կրթական մոդուլների մեծամասնությամբ, եթե ուսումնասիրենք, տեսնենք նպատակ չկա էլ դրված։ Առհասարակ չկա։ Այսինքն, եթե գնանք վերցնենք օրինակ մեր տնտեսագիտական համալսարանի, պետական համալսարանի ուսումնական պլանները և կարդանք, թե որն է առարկայական ամբողջական ծրագրի վերջնական նպատակը, այսինքն այդ ուսանողը, որում մտել է համալսարան, ինչ որակներով և գիտելիքներով պետք է դուրս գա համալսարանից, մենք այստեղ արդեն մեծ պրոբլեմ ունենք, այսինքն մենք այդ սահմանումը սխալ ենք տվել, կամ չենք տվել ընդհանրապես, կամ մեր տվածը չի համապատասխանում տնտեսության պահանջներին, այլ ավելի շատ բխում է այն կառուցվածքից, գիտելիքների, որը հիմա մեր համալսարանում կա, այսինքն մարդիկ պլանավորումը անում են իրենց այս պահի ունակություններից ելնելով։ Մենք ասում ենք, ունենք այս դասախոսները, այս ուղություններով կկարողանանք որակյալ գիտելիք տալ, այդ դնում ենք որպես նպատակ, սկսում ենք գիտելիքը տալ։
Այսինքն մեր սահմանափակումը դառնում է մեր ունեցած ռեսուրսը, ռեսուրսով սահմանափակված կրթական նպատակներ ենք դնում։ Ռեսուրսով սահմանափակված նպատակները մենք խորհրդային տարիներին ենք դնում։ Իրականում մեր ամենամեծ սահմանափակումը խորհրդային պլանավորման մեջ ռեսուրսներ։ Մենք ասում էինք, այս տեսակի ռեսուրսներն ունենք, օրինակ ունենք 300 միլիոն մարդ խորհրդային միությունում, բոլորը պետք է աշխատեն։ Այսինքն մենք այդ մի ռեսուրսն ունենք, այդ մեր սահմանափակումն է։ Ունենք այսքան բնական ռեսուրսներ, ունենք այս եւ կազում էինք հնգամիա պլան, որը ոչ թե ուներ վերջնական նպատակ, այլ ուներ ռեսուրսային սահմանափակման հիմնական ազդող ուժը իր վրա, այսինքն պետք է բոլոր ռեսուրսները զբաղված լինեին, էական չէր, թե ինչ նպատակի մենք կհասնեինք։ Հիմա ցավոք սրտի մենք այս նույնը կրկնել ենք, մեր կրթության մեջ կրկնել ենք այս նույն սխալը, այսինքն մենք ոչ թե նայում ենք այդ իրացիոնալ, այդ հսկա նպատակը, ոչ թե այդ նպատակն ենք դնում որպես մեր կրթական ծրագրերի վերջնական արդյունք, այլ էլի մենք ուղորդվում ենք մեր այս պահին ունեցած ռեսուրսներով եւ ասում ենք, մենք այս գիտելիքները կտանք, որովհետեւ այս ունենք տալու։ Ոչ թե որովհետեւ դա է պետք կամ դա է պետք լինելու 5 տարի հետ։ Ինչ են սովորեսում տնտեսագիտական համալսարաններում, որ այ բացարձակ այս պահի մեր պանժներին, մեր ասելով չառած ասենք Հայաստանն առհասարակ, որևէ կերպ չի ծառայելու, այսինքն կամ հնացած գիտելիք է, կամ եթե ասեք երկու տեսակի է այդ գիտելիքը, երկու տեսակի առարկաները երկու մասի կարող ենք բաժանել։ Մի մասը, որ հնից եկած առարկաներ են, մենք ունենք դասախոսներ, միշտ մասը, որ առարկաների անունները մենք տարբեր միջազգային բուհերից վերցրել ենք եւ մեր դասախոսները փորձել են այդ առարկան սովորել որպեսի դասավանդ։ Ինչ օրինակ, ես ժամանակակից չգիտեմ, ինչ են սովորում օրինակ։ Ես դժվարանում եմ հիմա այս առարկայական ծրագրով ցանկով ասել, բայց կարող են վերցնել լավագույն բուհերից ինչ որ կրթական դիսցիպլիններ, ասենք մենեջմենտի հետ կապված ինչ որ առարկա, որը դասավանդվում է, հա, չի լոկալացվում մեկ, եւ երկրորդը դասախոսը, ով այդ առարկան սովորում է պարապել, շատ սահմանափակ հայացք ունի այդ առարկայի վրա, որտեղ ինքն էլ է նոր սովորում այդ առարկան, եւ ստացվում է, որ մի գրքից կախման մեջ լինելով դասախոսը սկսում է առարկան դասավանդել, ուսանողը առավել եւս սկսում է այդ մի գրքից կախման մեջ լինել։ Այսինքն մենք չենք կարողանում մեր տեսադաշտը լայնացնել ու ասում ենք, որ ուսանողին դասագիրք է պետք բուհում սովորելու համար։ 21-րդ դասագիրք բուհում սովորելու համար ոնց կար ասենց բան ընդհանրապես քննարկվի։ Եթե ինքը ուսանող է, նշանակում է ինքը այնքան տարբեր բաներ պետք է սովորի ու փորձի կողմնորոշվել այդ իր սովորածի մեջ։ Այսինքն մենք իրեն որ պետք է օգնենք, դասախոսը որպես օգնող ընկեր ուսանողին, ավելի շատ պետք է օգնի կողմնորոշվել այս հսկայական ինֆորմացիայի ու հսկայական գիտելիքի աշխարհում։ Ոչ թե, տեսեք ինչ է ստացվում, մենք ունենք ուսանողին, մենք ունենք մի հատ դասագիրք, մի հատ բուհից վերցրած, այս դասագիրքը, այս հսկայական, եթե այս պատկերացնենք գիտելիքը մի հատ մեծ սֆերա, մենք իրանից մի հատ սենց շատ փոքր հատված կտրում ենք, բերում ենք, այդ փոքր հատվածն էլ թերություններով փորձում ենք լցնել այդ ուսանողի գլուխը։ Ինքը արդյունքում այս աշխարհը տեսնում է մի հատ շատ փոքր պատուհանի միջոցով, ու այդ ընդհանուր այն ամբողջ սֆերան չի կարող արդեն տեսնել ինքը, որովհետև մենք արդեն կրթության միջոցով սպանել ենք այդ խողովակը, այնքան ենք նեղացրել, որ ինքը ընդամենը մի հատ շատ փոքր անցքից սկսում է նայել աշխարհին եւ դառնում է շատ փոքր կարգի մասնագետ։ Այդ լրիվ այդ մեր դեր դպրոցից սկսած իհարկե խնդիրը կա, բայց բուհում արդեն գոնե, քանի որ արդեն բուհում ենթադրում ենք, որ սովորելու ցանկությամբ մարդիկ են գալիս, եթե դպրոցում այդ չկա բուհում, գոնե այդ պետք է լինի, սովորելու ցանկությամբ մարդու հետ շատ ավելի հեշտ պետք է լինի աշխատել, որովհետև ինքը իր նպատակը կրթական արդեն սահմանել է։ Եթե մարդ ինքնուրույն կրթական նպատակը չի սահմանում, անհնար է այդ մարդուն ինչ-որ բան սովորեցնել։ Հիմա տեսեք, ստացվում է, մենք ունենք խումբ, ասենք տնտեսագիտական համալսարանում, 20 հոգուց բաղկացած, 15-ը չեն սահմանել կրթական նպատակ, 5-ը սահմանել են, բայց այս երեխեքը նույն խմբի մեջ են։ Հիմի ոնց կարա այս խումբը կարող կրթական խումբ համարվել։ Չկա, տենց բան չկա, այսինքն մենք սկսած այդ տարական կանոններից կրթության, որ պետք է խմբերը կրթական միասեռ լինեն, այսինքն ունենան խմբի բոլոր անդամները ունենան կրթական նպատակ, գոնե այս տարական բանը պետք է սահմանած լինեն իրենց համար։ Եվ հետո մենք ոնց ապահովենք կրթությունը այս նպատակը սահմանած երեխեքի համար։ Ասենք օրինակ եկել է 5 երեխա,
այդ 5 երեխեքը ուսանողները կրթական նպատակ ունեն, ասում են մեր հատվածում շատ լավ զարգանում է կաթնամթերքի արտադրությունը, մենք ուզում ենք դառնալ մասնագետներ, ովքեր այդ ոլորտը կարողանում են կառավարել եւ առաջ մղել նմանօրինակ ձեռնարկություններ։ Այս կարգի կրթական նպատակով 5 մարդ եկավ մեր մոտ։ Ինչ ենք մենք անելու այդ մարդու հետ։ Ենթադրենք, որ շուկան այդ պահանջը ունի։ Իհարկե չունի այդ պահանջ, այդ երեխեն գալիս է, մեջը չկա այդպես նպատակ, բայց ենթադրենք այդ նպատակով եկավ, մտավ տնտեսագիտական համալսարան, ԵՊՀ, ագրարային համալսարան, մեր մարզային համալսարանները, ինչ են իրա հետ անելու։ Ասելու են, «Ես ինչ լավա, որ դու եկել ես մեր մոտ, հլա արի, առաջին 2 տարին դու անցնելու ես փիլիսոփայություն, տնտեսագիտության տեսություն, հայ ժող պատմություն, օտար լեզուներ, սենց կանցնես, հաջորդ 2 տարին դու կանցնես ենթադրենք մենեջմենթ, մարքեթինգ եւ այլն»։ Բայց այդ մարքեթինգի դասախոսը մտնում է լսարան, Ֆիլիպ Կոտլերի գիրքը լավագույն դեպքում կարդացած, ու սկսում է տենց ընդհանուր ձևակերպումներ անել ինչ է մարքեթինգը, ու այդ երեխեն երբևէ չի լսում իր տարածաշրջանի մասին, այդ կաթնամթերքի մասին, ոչ տեխնոլոգիաների մասին, կարող է գան տեխնոլոգիաների մասին պատմեն։ Ես հիշում եմ, ես վերջում դեռ այս վերջերս երեխեքին, երբ որ արտադրական պրոցեսների տեխնոլոգիա առարկան էին պատմում, պատմում էին դոմնային վառարանների մասին, որոնք մոտ 50 տարի արդյոք այլևս չկան։ Բայց հիմա այդ մասնագետը այդ աղյուսով շարած մեծ վառարաններ են, որի մեջ պողպատ են։ Այնքան վաղուց դրանք չկան, որ ես տերմինորը չնական բացեցի։ Հիմի, բայց այդ մասնագետը այդ գիտի, եւ ինքը հետա պատմում։ Պարոն Կարապետյան, ինձ համալսարանում սովորեցնում էին ժապավենի կտրելով մոնտաժ, վիդեոմոնտաժի մասին է խոսքը, այն դեպքում, երբ ես դասերից հետո գալիս եմ եւս համակարգչով թվային ստուդիայում մոնտաժ է անում։ Այդ մոտավորապես նույն կրթությունը տնտեսության մեջ է տրվում հիմա։ Այսինքն մենք իրեն ժամանակակից մարքեթինգ չենք տալիս, մարքեթինգի ժամանակակից մեթոդները անսահման հետաքրքիր են, ամենուր են փոխվում, դրանք ամենուր նոր հոգեբանության հետ են միախառնված, սոցիոլոգիայի հետ են միախառնված, այսինքն դու չես կարող սովորել մարքեթինգ, եթե դու չես սովորել հոգեբանություն, լինգվիստիկա, սոցիոլոգիա եւ այլն, բայց հենց որ երեխեն մտնում է այդ հրաշք աշխարհը, որտեղ ինքը հասկանում է, ենթադրենք նեյրոլինգվիստիկ վերլուծությունը ինչ է եւ այդ մարքեթինգի հետ ոնց է միավորվում, ինքը դրանով ոգեվորվում, գնում է առաջ, բայց դրան ոգևորելա պետք է երեխուն, այսինքն պետք է առաջին հերթին դասախոսը, ինքը պետք չի դասախոսություններ կարդա այն թեմաներով, որ ինքը նոր կարդացելա, այդ աբսուրդ է էլի, ինքը պետք է այդ դռները բացի, այս երեխեքին այդ հրաշքը ցույց տա, մնացած այդ երեխեք ինքնուրույն կանեն, իրենք կգնան 100 հատ գիրք կգտնեն, կկարդան եւ այլն, այս դասախոսը պետք է ուղղակի կարողանա երեխեքին ուղղորդել այդ ամբողջ հսկա աշխարհի մեջ գիտելիքի, որ այդ երեխեն հասնի իր կրթական նպատակին։ Այսինքն դասախոսի խնդիրը այն է, որ ուսանողը հասնի իր կրթական նպատակին։ Ցավոք սրտի այս պրոցեսը չկա հիմի մեր մոտ։ Մեր մոտ հենց նստում մարդիկ խոսում են դասագրքից, բուհում դասագրքի մասին։ Այսինքն որ դասախոսը գնացել է ինքը մի հատ դասագիրքա գրել, հետո գնացել է թելադրել է երեխեք հետ թելադրությունը գրել են, այսինքն դասի ժամին երեխեն գնացել նստել է լսարանում, թելադրություն է գրել, դու պատկերացնում ես ոնց որ 19-րդ դար, 18-րդ դար։ 4 տարի տան սովորել։ Հա, այս վայրենիցն է։ Չեմ պատկերացնում, անցել եմ դրա մեջով։ Այսինքն հիմի նայեք, աշխարը նոր կրթական պահանջ ունի։ Հա։ Ընդհանուր աշխարը եւ մենք էլ բնականաբար։ Մեր կրթական հաստատությունները կարծրացած չեն կարելի ասել, որովհետև դրանք չկան, շատ թույլ են։ Այսինքն մտածել, որ եթե մենք նոր կրթություն ստեղծենք, ուժեղ ընդդիմություն կլինի Հայաստանում, դա այնպես չի, որովհետև ով որ պետք է ընդդիմությունը լինի, շատ թույլ է։ Մեր դասախոսական անձնակազմը, մեր բուհերը իրենց հագեցվածությամբ, ամեն ինչով շատ թույլ են։ Այսինքն մենք շատ լավ հնարավորություն ունենք ստեղծելու նոր կրթություն։ Հիմա եթե մենք ես նույնը ասենք Մեծ Բրիտանիայում, ընդեղի ավանդական համալսարանները կարան լուրջ ընդդիմություն ձևավորեն, այդ ավանդական համալսարանները կհետևեն խոշոր կապիտալի շահերին եւ ընդհանրապես գիտությունը, հետազոտական աշխատանքը եւ այլն լրիվ կվերցնեն իրենց, այսինքն վերցրել են փաստացի իրենց հսկողության տակ։ Հայաստանը այդ առումով շահեկան վիճակում է։ Տեսեք, մենք մեր թույլ կրթական համակարգը կամ մեր համակարգի թուլությունը կարող ենք օգտագործել որպես առավելություն, այսինքն հասկանալով, որ այս կրթական համակարգից ընդդիմություն չկա, հեշտ կհանձնվի, հա, մենք հիմիկվանից հասկանանք, ոնց ենք տեսնում ապագայի կրթությունը, եւ աշխարհում դառնանք այդ կրթության մատակարարը, այս շատ լուրջ կետ է, որտեղ մենք պետք է աշխատենք։
Եվ մենք ունենք արդեն դրա փորձը, օրինակ Թումոն դրա փորձն է, Արմատ լաբորատորիան դրա փորձն է, շախմատի կրթությունը դպրոցում մասամբ, իհարկե, մասամբ, քանի որ մենք մասնագետներ չունենք, այդ մասսայականությունը չենք կարողացել ապահովել, բայց էլի այդ փորձն է։ Այսինքն մենք երեխաները հիմա մեծ բարձր դասարաններում չեն սովորում և հիմնական պատճառը այն է, որ այդ գիտելիքի կապը կյանքի հետ չեն հասկանում, ինքը այդ կապը չի պատկերացնում, իրեն պետք է կապ, հատկապես տնտեսագիտական կրթության մեջ այդ կապը առաջնային է, ինքը չի կարա այդ կապը չպատկերացնի, ինքը նստի մենեջմենտ սովորի, բայց չհասկանա կյանքում այդ ոնց է կիր առելու, այսինքն իրեն փաստացի առաջնորդությունը ցույց չտան ոնց առնելու, կառավարման պրոցեսները ցույց չտան փաստացի, ինքը պետք է փաստերով տեսնի, հիմիկվա երեխեքը փաստ են սիրում, այդ քանի որ իրան այդ ինֆորմացիան այնքան է մեծացել ու այնքան է բացվել, որ մենք այլ ինֆորմացիայով իրանց չենք զարմացնի, մենք պետք է մեր վարքագծով ու մեր փաստերով նոր օրինակներ տանք իրանց, նոր փաստերով, այսինքն մեր նոր կրթության մեջ առաջնային բաղադրիչ պետք է լինի փորձը, մարդը պետք է փորձանի տարբեր իրավիճակներում, մարքեթինգի մեջ այդտեղ պետք է փորձանի, ինքը պետք է գնա վաճառքանի, կրթության ժամանակ, կրթության պրոցեսում ինքը պետք է իրական վաճառքով զբաղվի, ինքը պետք է իրական մենեջմենտի գործիքներ տիրապետի և փորձի այդ գործիքները, տեխնոլոգիաները իրականում փորձարկի ինքը որպես մասնագետ, այսինքն ինքը այդ 4 տարին սովորելով պետք է այդ լրիվը փորձած լինի արդեն, և առավել ևս 4-րդ տարին ինքը պետք է խնդիր լուծի։ Տեսեք, օրինակ, եթե մենք էլի հետ գնանք դեպի մեր կատնարտադրության ձեռնարկությունները, այդ մարդու առաջ կատնարտադրությամբ զբաղվող 10 ձեռնարկություն պետք է խնդիրներ դնեն, ասեն մենք չենք կարողանում լուծել հետևյալ խնդիրները, դրեցին 10 հատ խնդիր, այդ մարդու գիտական աշխատանքը կամ ավարտական աշխատանքը, հələ գիտականը դնենք մի կողմ, այդ գիտության հետ կապված գիտական չի լինի, դիպլոմային աշխատանքը պետք է լինի այդ խնդիրներից մեկի լուծումը, այնպիսի լուծումը, որը այդ ձեռնարկությունը իրականում կիրառելու է և հաջողվելու է։ Հա, ոչ թե ինչ-որ հիպոթետիկ մի բան, հա։ Իրական, իրական կյանքից բխող խնդիրը պետք է այդ երեխան կարողանա լուծել, այդ ուսանողը անընդհատ երեխային ասում, բայց արդեն 20 տարեկանից բարձր մարդու մասն է խոսքը, ինքը պետք է այդ խնդիրը կարողանա լուծել, եթե մարդը բուհը ավարտում է և ինքը խնդիր լուծել չգիտի, այն ոլորտներում, որտեղ որ ինքը հավակնում է մասնագետ դառնալ, մենք կարող ենք ասել, որ այդ 4 տարին անցել է անիմաստ։ Խնդիրը այդ 4 տարում է մասն է, մենք հլը չենք խոսում մագիստրատուրայի մասին, որտեղ ավելի շատ գիտական հետազոտական բաղադրիչներն են ուժեղանում, այդ էլ մի մեծ խնդիր է, որտեղ Հայաստանում այդ լրիվ ձևական է, այսինքն Հայաստանում իրականում գիտություն և հետազոտություն մասսայական, ոնց որ դրված է մեր մագիստրատան, չկա ընդհանրապես, մենք այս թեման պետք է բարձրաձայնենք, ասենք ընկերներ, Հայաստանում չկա բարձրագույն կրթություն, լավագույն մեր համալսարաններն էլ, որ վերցնենք անգամ, օրինակ ամերիկյան համալսարանը, Երևանի պետական համալսարանը, այնքան շատ են թերությունները, իհարկե այնտեղ կարողանում են լավագույն մասնագետներին վերցնել, օրինակ ամերիկյան համալսարանը կարողանում է լավագույն մասնագետներին Հայաստանում հավաքի իր մոտ, բայց արդեն են, որ կրթությունը հայերենով չի, արդեն շատ մեծ խնդիր է, որովհետև այդ նշանակում է մենք մեր կրթությունը մեր սրտից պոկել ենք և տվել ենք մեր ուղեղին, դրանից հետո խոսել օրինակ այն բանի մասին, որ մենք ոգեղեն տնտեսություն պետք է ունենանք և որ մեր շրջակա միջավայրը, այդ մեր շրջակա միջավայրն է նոր հետո ռեսուրսը, այդ շատ դժվար է լինում, որտեղ իրանք այդ կարողը չհասկանան արդեն, որտեղ իրենք տեխնիկական բառապաշարով տեխնիկական գիտություն են ստանում, տեխնիկական գիտելիք են ստանում, իրանց սրտից, իրանց արմատից պոկված։ Կրթությունը պետք է մարդուն հնարավորություն տա ինչ որ ժամանակ կանգնել ոտքերի վրա, որովհետև մեր հողի տակ արմատներ կան թաղված, արմատներ, որոնք ծառեր չեն դառնում, պտուղ չեն տալիս, եթե դու երկար կարողանում ես կանգնել քո հողի վրա ու քեզ զգալ այդ հողի վրա, այդ արմատը մտնում է կրունկներիդ մեջ ու դու սկսում ես ծաղկել, այդ հողի արմատը, որ այդ հողի մեջ թաղված է, քեզ հնարավորություն է տալիս, որ դու այդ հողի վրա պտուղ տաս, այդ պտուղը կընկնի, կգնա նոր արմատ կդառնա,
մենք այս պրոցեսը պետք է կարողանանք ստեղծել մեր երկրում, այսինքն տեսեք մենք բազմաթիվ հիմնադրամներ ունենք, հիմա էլ ունենք, որ կրթություն են տալիս, մարդկանց ասում են գնացեք դուրս սովորեք, օրինակ լույս հիմնադրամը, որ դրսում կրթություն է ապահովում եւ այլն, այդ կրթություն չի, որտեղ այդտեղ մենք արմատից կտրում ենք մարդուն։ Կրթությունը մարդ պետք է իր արմատի վրա ստանա, որովհետև կրթության վերջնական արդյունքը այն պատուգնա, որ ինքը պետք է տա, եւ ինքը երբեք չի կարա ծառ դառնա, եթե ինքը այդ արմատը, այդ իր հողի մեջ եղած արմատին չկպնի։ Հիմա մենք պետք է մեր ազգային կրթությունը ունենանք։ Ազգային կրթությունը, որը մեր հողի մեջ եղած իմաստությունները կարողանում է դարձնել ծառ ու պտուղ տալ այս տարածքի վրա, հենց այս տարածքի վրա, որովհետև այդ իմաստության արմատները հենց այս տարածքի մեջ են թաղված, ու մենք ստեղ մենակ կարանք պտուղ տանք, մեր ազգը ընդհանրապես մենակ այս տարածքի վրա կարա պտուղ տա։ Այլ տեղում, ինչքան էլ որ մենք ասենք, մենք Ռուսաստանում մենք, չգիտեմ, Ամերիկայում մենք, Ֆրանսիայում մենք, այդ կապ չունի, մեր ազգի պտուղը մեր ազգի արմատից է գալու, իսկ արմատը այս հողի մեջ է, մնացած տեղերում այդ աբսուրդ է, այդ կեղծիք է։ Դրա համար պետք է հետ գանք մեր երկիր, բոլորն ասում են, մարդիկ կան ասում են, մենք ներգաղթի ռեսուրս չունենք, ներգաղթի ռեսուրսը ո՞րն է, ներգաղթի ինքն է ռեսուրս, որտեղ ներգաղթը մեր երկրի հնարավորությունն է ծաղկելու։ Դրա համար պետք է մարդիկ գան ստեղ կրթություն ստանան, մենք այն կրթությունը պետք է ստեղծենք Հայաստանում, որ մարդիկ գան կրթություն ստանան ստեղ։ Եթե անգամ օտարազգին կորոշի մեր արմատի վրա պտուղ տալ, թող գա տա այդ պտուղը, մենք պետք է շատ ուրախ լինենք, այդ կնշանակի մենք այնց մշակույթ ունենք, որից աշխարհը կարողանում է օգտվել ու շահել, եւ այդ մշակույթը պետք է ցույց դնել աշխարհի, ու այդ կարանք անենք միայն մեր կրթության միջոցով։ Շատ լավ, հաղորդման այս հատվածը կարծում արդեն պետք է խոսենք լուծումների մասին, որպես ամենակարճ ճանապարհ, ինչքանով ես եմ հա տեսնում, մստից պետք է ուղղակի սկսել հետևյալից. պետությունը իջեցնի պատվեր ըստ իր ռազմավարության, հա, ինձ 10 տարվա կտրվածքով պետք են SSS մասնագետները ու SSS պայմաններով, SSS որակավորմամբ։ Բուհեր տեսեք, ով է ինձ առաջարկում ամենալավ լուծումը, ես ձեզնից գնում եմ կոպիտ ասած։ Կարծում նույնիսկ մեկ անգամ մենք այս թեմային են կարադարձել։ Ըստ իս դա ամենակարճ ու օրինակելի լուծումն է, որը իր հետևից կբերի երևի թե արդեն այսպես է էֆեկտը։ Միակ պետք խնդիր է նա, որ պետությունը չգիտի այդ հարցի պատասխանը, եւ որ վերջի վերջո պետությունը մարդիկ են։ Իսկ մենք դեռ չգիտենք մեզ ինչ է պետք։ Հա, այդ ինչա պետք հարցի պատասխանը պետության հարցը չի։ Այդ պատասխանը պետությունը չպետք է տա, այդ պատասխանը պետք է մասնավոր հատվածը տա։ Այսինքն մասնավոր հատվածը պետք է ասի ինձ ինչ է պետք։ Դե տեսեք, մասնավոր հատվածը որոշել է, որ իրեն պետք են ինժեներներ, ստեղծել է արմատ լաբորատորիան ու փարկաստոն լավ աշխատում։ Այսինքն տեսեք, պետությունը ընդհանրապես պետք է օգնի, որպեսի մասնավոր հատվածից եկած առողջ նախաձեռնությունները տեղի ունենան դպրոցում, բուհերում։ Պետությունը պետք է կարողանա վերհանել մասնավոր հատվածի արդյունավետ նախաձեռնությունները եւ դրանք ներդնել կրթական համակարգին։ Բայց բուհերին պատվեր տվող այդուամենայնիվ, այսինքն անգամ այդ սուբսիդիայի ձևով, հա, ամեն դեպքում պետությունն է, այսինքն չեմ կարծում, որ այդ սուբսիդիաներն էլ ճիշտ մեխանիզմ են։ Տեսեք, բուհերը, մենք նախ բուհերը մեր մոտ հիմնականում արդեն ֆինանսավորմամբ են աշխատում, բայց եթե անգամ պետությունը չպետք է պատվեր տա բուհին, պետությունը պետք է ասի, ես օգնում եմ, որպեսի այսինչ մասնագիտություններով մարդիկ անվճար սովորեն, օրինակ կամ զեղչով սովորեն, հա, բայց պետությունը չպետք է որոշի մասնագիտությունների ցանկը, այլ մասնավոր հատվածը, պետությունը չի կարող որոշել։ Հիմա տեսեք, մեր պետությունը որոշում է, ենթադրենք, որ իրավաբանը պետք է սովորի անվճար, բայց ինչի համար։ Չէ, եթե իրեն պետք է իրավաբան այսինչ որակավորմամբ այսքան, այդ ուրիշ պետությանը պետք չի ոչ մի մասնագետ։ Բայց իրավաբան դժվար, հա, պետությանը։ Մասնագետներ պետք են մասնավոր հատվածին, դրա համար այդ որոշումը մասնավոր հատվածը պետք է կայացնի։ Ավելի լավ կլինի, եթե մասնավոր հատվածը ինքը սկսի ֆինանսավորել բուհերին տարբեր գործողությունների մեջ, ստեղ են լուծումները, մասնավոր հատվածը ինքը գա լաբորատորիա սարքի բուհում, օրինակ Էլեն Կաթի, օրինակ եթե բերենք, եթե 3-4 կաթի արտադրությամբ զբաղվող ձեռնարկություններ որոշեն օրինակ ագրարային համալսարանում լաբորատորիաներ սարքել, որ այդ երեխեքի այդ լաբորատորիաներում տեխնոլոգիաներ սովորեն եւ այդ երեխեքին վերցնեն տանեն եւ նաեւ ֆինանսավորեն այդ երեխեքի կրթությունը, ստեղ է լուծումը։
պետությունը դեռ իրականում շատ դերակատարում չունի։ Ինքը կարող է ասել՝ լավ, եթե մասնավոր հատվածը 100 միլիոն դրամ դնում է, ես 50-ով կօգնեմ, եւս 50-ով։ Բայց անպայման մասնավորից պետք է ազդակները գան եւ մասնավորի որոշումների վրա պետք է այդ կրթությունը կայանա։ Որոշ շատ չնչին բացառություններով։ Օրինակ, պարզա, որ փիլիսոփայությունը մասնավորները չեն ֆինանսավորի։ Բայց մեր ժողովրդին այդ մասնագիտությունը պետք է, կամ պատմությունը։ Ստեղ պետությունը կարող ասի, հա, ես այս մասնագիտությունները հաշվի առնելով, որ իրենց մեջ կա ռազմավարական բնույթ, ես դրանք կֆինանսավորեմ։ Մնացած բոլոր դեպքերում կառավարությունը պետք է լսի, ինչ է ասում մասնավոր հատվածը, և դրդի, որպեսզի մասնավոր հատվածը գա գործողության։ Ինքը գա, սկսի բուհերի հետ աշխատել։ Մինչև մեր մասնավոր ընկերությունները բուհերի հետ չաշխատեն, մենք նորմալ կրթություն չենք ունենա, որտեղ այդ մասնավոր ընկերությունը այդ փորձը մտցնելու բու և տեխնոլոգիական փորձը, և հետագայում իրենց մոտ աշխատելու փորձը, և այդ խնդիրները դնելու փորձը, այսինքն այս լրիվ պրոցեսները կարան տեղի ունենալ, եթե մասնավոր ընկերությունը մտնում է բու։ Մեծերը, փոքրերը, իրար հետ ասոցիացիաները, բայց մտնում են ուսումնական հաստատություններ և սկսում են թելադրել, թե ինչ է իրենց պետք, կառավարել անգամ ուսումնական հաստատությունները, կարող են մասնավոր ընկերությունները, այսինքն ուսումնական հաստատությունների խորհուրդների մեջ, իրականում գերակշիռ մասը պետք է լինեն մասնավոր ընկերություններ։ Որքանով են բուհերը բաց այդ օրինակ գործակցության համար։ Պարտավոր են բաց լինել։ Մենք գնում ենք բուհական խորհուրդներ, տեսնում ենք ակադեմիկոսներ, հայտնի մարդիկ, պատգամավորներ և այլն, բայց այս մարդիկ չգիտեն ինչ է պետք մասնավոր հատվածին։ Այսինքն այս մարդկանց մասնակցությունը այդ բուհական խորհրդին ձևական բնույթ է կրում, այդտեղ ավելի լավը մի հատ գործարարն է պարբերաբար ասի, որ ինձ կաթի տեխնոլոգ տվեք, լավ, որտեվ չունեմ, որ այդ բուհի համար գոնե ուղեցույց լինի, հետո այդ մարդու հետ նստեն, մշակեն այն հատկանիշները, որ պետք է ունենա կաթի տեխնոլոգիա, այն հմտությունները, ունակությունները, այսինքն մեր բուհը պետք է դառնա փորձարարական, հետազոտական կենտրոն, այդ կնշանակի, որ գիտելիքը մտնում է բուհ, ոչ թե ինչ-որ դասախոսներ կան նախանցյալ դարից եկած, ովքեր թելադրություն են կարդում, ամենայն պատասխանատվությամբ վերաբերվելով մեր տարիքով մասնագետներին, մենք պետք է խնդրենք արդեն, որ իրենք անցնեն այլ աշխատանքի ոչ բուհական, կամ անցնեն վաստակած հանգստի, որովհետև բուհերում նրանց հետագա աշխատանքը ուղղակի վնասում է այդ պրոցեսին։ Այդ հնարավոր չի տենց շարունակել, ինքը կարող է շատ լավ մասնագետ ա եղել մարքսիզմ-լենինիզմի, հետո երեք հատ նոր գիրք ա կարդացել, դասագիրք, ասենք Մակոնելի, Սամուելսոնի ու չգիտեմ Ֆիշերի, ու այսքանով ինքը փորձում ա մարդկանց այս տնտեսության մեջ դարձնել մասնագետ, այդ հնարավոր չի, ցավոք սրտի։ Այս մարդիկ պետք է հեռու գնան արդեն բուհական համակարգից, գնան հանգստանան, որտեղ իրենք արդեն սերունդներ են տվել, լավ, վատ տվել են այդ սերունդներին, հիմա իրենք պետք է անցնեն վաստակած հանգստի։ Ընդհանրապես, այ ոնց է կոչվում այդ մասնագետը, որ նավարտում է տնտեսագիտական համալսարանը, այ այն կրթական համակարգով, որը մենք հիմա նկարագրեցինք, տնտեսագետ տերմինը, տնտեսագետի որակավորում ենթադրենք, որը ոչ մի բան է։ Ասենք տնտեսագետը ինչ է, մի հատ հլա հարցնենք, ասենք էտ ինչ է, կամ մի հատ ցանկացած շրջանավարտի վերցնենք, տանենք մի հատ գործարան, ասենք հլա տեսնենք դուստեղ ինչ կարաս անես ես գործարանը, ոչ մի բան, ասենք լես ապրանքը ծախի ստեղ, կարող խառնվիրեր, ոչ մի բան չկարա անի, բայց դրան հակառակ կարող 18-20 տարեկան տղեր կլեն, ովքեր բիզնեսի մեջ փորձ ունենան, անհամեմատ ավելի լավ արդյունքներ ցույց տան այդ խնդիրները լուծելուց, կամ բուհերը, հա, որտեղ իրանք պրակտիկա ունեն և իրանք ունեն նաև այդ էլ ա դպրոց վերջի վերջո, մենք այդ դպրոցին, որը կյանքն ա տալիս, այդ փորձնական, փորձի վրա հիմնված դպրոցին, պետք ա գումարենք միջազգային լավագույն գիտելիքը, լավագույն, որտև էլ մենք հնարավորություն չունենք միջակ գիտելիք տալու, միջակ մարդիկ կդառնան, միջակ երկիր, միջակ երկիրը թույլ երկիրն ա, բոլորս գիտենք, այսինքն մենք լավագույն փորձին լավագույն գիտելիքը պետք ա գումարենք, եթե ուզում ենք լավ կրթություն ունենանք, ուրիշ տարբերակ չկա։ Եվ ես են ուղերձնա, որ պետք է տանք մեր բոլոր բուհերին, եթե կարող են նմանօրինակ պրոցեսով գնալ առաջ, իրենք պետք է մնան և աշխատեն, եթե չեն կարող, այդ բուհը կարելի է փակել, դուք պատկերացրեք, եթե վերցնենք ցանկացած բուհ, ասենք, որ այս բուհը փակում ենք, ասենք Երևանի պետական համալսարանը փակվում է վաղվանից, ի՞նչ տեղի կունենա մեր երկրի հետ։ Ոչ այդքան լավ բան էր։ Մենք կունենանք ինչ-որ քանակությամբ գործազուրկ մարդ,
աշխատողներ, ասենք թե 1000 հոգի, օրինակ եմ ասում, չգիտեմ կոնկրետ թիվը, եւ կունենանք, ենթադրենք 5000 ուսանող, ովքեր այդ պահին էլ չեն իմանա ոնց որտեղ գնան առավոտ, ուր գնան առավոտ։ Ու վերջ։ Մեր երկրի տնտեսության մեջ ինչ որ բան կփոխվի դրանից։ Իհարկե ոչ, չի փոխվի։ Մեր երկրի տնտեսությունը դրանից չի փոխվի, մեր պետական կառավարման համակարգը չի փոխվի, ոչ մի բան մեր իրական կյանքում չի փոխվի, եթե այդ բուհը չլինի։ Կփոխվի մենակ այդ բուհի հետ սերտ կապված մարդկանց ճակատագիրը։ Այդ նշանակում է այդ բուհը այս տնտեսության հետ որևէ կապ չունի։ Հետևաբար կարելի է փակել, եթե տենց է։ Այսինքն բուհը պետք է վերջի վերջո ինքը իրանք պետք է կանգ առնեն հիմի ու ասեն, չէ, մենք այս պահից սկսած փոխում ենք, մենք այնքան պետք է կապերով կապվենք այս տնտեսության հետ, որ եթե մեզ փակեն, այս տնտեսությունը կանգ առնի, 10 տարի չկարողանա իրար գալ ընդհանրապես։ Այդ դեպքում մենք ասենք, հա, այս այն բուհներ, որ այս երկրին պետք է։ Ու այդ երկիրը արդեն, եթե այդ կապերը սկսենք շատացնել երկրի մեջ, բուհի ու երկրի կապերը, այդ կապերը պետք է սնեն իրականում այդ բուհին, ոչ թե կառավարությունը։ Կառավարությունը ինչ է սնում, այդ չնչին գումարա տալիս է, դրանք էլ առնում են շատ վատ սեղանաթոր, շատ վատ վերանորոգում, շատ վատ վճարվող դասախոս ու շատ վատ կրթություն արդյունքում։ Չէ, մենք պետք է իրանք կապենք մեր տնտեսության հետ ու ասենք, որ եթե օրինակ մենք ասում ենք, որ մեր բարձր տեխնոլոգիաների ոլորտում մեզ պետք են 5000 նոր մասնագետներ, այդ ոլորտի ձեռնարկությունները ունեն արդեն այդ քայլերը։ Իրենք արդեն պոլիտեխնիկական համալսարան, հա, իրենք փորձում են համալսարանների հետ աշխատել, ստացվում է լավ, բայց կարա նաև չստացվի, որտեվ այդ ընկերությունը կարա ասի 6 ամսվա կրթությունը լրիվ բավարար է, որպեսի մարդ գա սկսի ծրագրավորման ուղղությամբ աշխատել, 6 ամսվա կրթությունը ընդամենը։ Այդ նշանակում է այդ մեր բուհը և մեր կրթության նախարարությունը և այլն, պետք է այդ լրիվ չափանիշները վերանայեն, պետք է ասեն, որ ընկերներ, ինֆորմացիոն տեխնոլոգիաների ոլորտի այս մասնագիտության համար 1 տարին էլ է բավարար, պետք չի 4 տարի, հետո 2 տարի, այսինքն այդ կարծրատիպերը լրիվ պետք է թողենք մի կողմը։ Իսկ հիմի որ գնում ենք կարծրատիպեր, ուսումնական պլաններ, այդ դասը, այդ կրեդիտային համակարգերը, այս լրիվ կարծրացած ինչ-որ բաներ են, որոնք հիմի այս աշխարի լավագույն ձեռնարկություններն արդեն մարդկանցից դիպլոմ չեն ուզում աշխատանքի ընդունել, դրա կարիքը չկա։ Հիմի ասենք, պատկերացրեք, որ ձեզ այլ ընկերությունից հրավիրեն աշխատանքի, հաստատ ձեր դիպլոմը չեն նայելու, երկու հաղորդում են նայելու, որ դուք վարել եք լրիվ հերիքա։ Այս ամբողջը։ Այ նույն Արմատի օրինակը բերեցիք, Արմատի երեխաները այնտեղ դեռ երեխաներ են, ուսանողական տարիքի էլ չեն, իրենց ծնողներից երբեմն շատ գումար են աշխատում, այսինքն այնտեղ բացարձակ բան մասին։ Այդուամենայնիվ 16-17 տարեկան երեխան դպրոցն ավարտելուց հետո պետք է իմանա, ինչ մասնագիտություն է իր պետությունում պետք լինելու առաջիկա 10 տարում, թե ու ըստ իր հմտության գնա ընտրի, հա։ Ես մտածում, որ այս առաջարկը պետք է անպայման իջեցվի, որպեսզի իրենց ընտրությունն էլ ճիշտ լինի։ Դպրոցներում պետք է մասնագիտական կողմնորոշման պրոցեսներ ունենանք, ու այդ երեխաները պետք է գնան ձեռնարկություններ, գնան պետական հաստատություններ, հիվանդանոցներ եւ այլն, որպեսզի կարողանան մասնագիտորեն կողմնորոշվել։ Հա, ինչքան էլ մենք, պետությունը գործ չունի իրականում ստեղ, ընդհանրապես այդ իր գործը չի։ Մենք պետք է թույլ տանք, որ մասնավոր հատվածը կրթությունը զարգացնի, պետությունը կրթությունը զարգացնելով միշտ սխալ է անելու, մասնավոր հատվածը միշտ գիտի ոնց է ավելի ճիշտ, պետք է թողենք այդ մասնավոր հատվածն անի, դրա համար բուհի կառավարումը պետք է լինի մասնավոր հատվածի կողմից։ Օտարությամբ զգում եմ, որ առաջիկայում կրթության նախարարության խնդիրն է առաջկալու լինել չլինելու, հա, այս ձևով լինել չլինելու, այն հարցը կրթության նախարարության մոտեցումների հարցն է, ոնց ինքը կնայի բուհական համակարգին, ընդհանրապես կրթությանը, հլա արհեստագործական կրթությանը, եթե նայենք, որտեղ էլ մի հատ մեծ առանձին ոլորտ կա, լրիվ բաց, էլի բաց, քանի որ մասնավոր հատվածի հետ որևէ կապ չկա։ Նախարարությունում արդեն ենթադրենք 30 տարի նստած նույն մարդիկ որոշում են, թե որ մասնագիտությունները որտեղ քանի ժամով պետք է դասավանդեն, ով պետք է դասավանդի, սենց չի լինի։ Մինչև մասնավոր հատվածը բարձրագույն և արհեստագործական կրթությունը ուղակի չվերցնի իր կառավարման տակ, մենք այդ արդյունք չենք ունենա։ Դպրոցներում վիճակը այլ է, իհարկե դպրոցները պետք է պետական կառավարման տակ լինեն, բայց լինեն ազատ ուսուցիչների համար հարմար աշխատելու վայրեր, բայց այն ավելի բարձր մակարդակներում միանշանակ պետք է գնանք դեպի մասնավոր հատվածի ու ընդհանրապես տնտեսության, այսինքն մենք պետք է ստեղծենք հազարավոր կապեր
բուհերի մասնագիտական կրթական հաստատությունների և տնտեսության, պետության, պետությունը դեռ կառավարությունը կարա, որպես ընդհանրը սուբյեկտներից մեկը հանդես գա, պատվիրատուներից մեկը։ Եվ եթե կառավարման մասնագետ ենք ուզում, մի կողմում կարանի ենթադրենք, չգիտեմ, ինչ-որ մի հատ էլեկտրակայան, մյուս կողմում կարանի կառավարությունը, մյուս կողմում կարանի կոշիկ արտադրող ընկերությունը, և երեքն էլ գնան դեպի բուհ, ասեն մեզ էս մասնագետն է պետք, եկեք մենք ձեզ օգնենք, որ դուք մեր կարիքներին համապատասխան մասնագետ տաք մեզ։ Այսինքն կառավարությունը այդտեղ ընդամենը խաղացողներից որպես մեկը կարալնի, այլ ոչ թե գնա ու փորձի ինչ-որ բաներ թելադրել վերևից, որտև հաստատ պետական պաշտոնյան կսխալվի մասնավոր հատվածի կարիքը որոշելուց, հաստատ։ Շնորհակալություն, մեզ հատկացված եթերաժամանակը սպառվեց, իսկապես շատ այսպես կարևոր թեմա կրթությունը, կրթության մասին, որ սկսում ես խոսել, այսպես հաղորդաժամերը, եթերաժամերը չեն բավականացնում, այդուամենայնիվ, եթե առիթի դեպքում ևս մեկ անգամ կվերադառնանք այս թեմային, ձեզ շնորհակալություն, այսքաններ հարգելի ռադիոլսողներ ու ռադիոդիտողներ, դուք լսում կամ դիտում եք Հայաստան մեծ վերագործարկում հաղորդաշարը, սա ազգային ժողովի պատգամավոր Վարազդատ Կարապետյանի հեղինակային հաղորդաշարն է։ Ես Սաթեն Միքայելյանն եմ, կհանդիպենք։ Շնորհակալություն։